Գնահատման եւ թեստավորման կենտրոնը առաջին եւ երկրորդ փուլերով այս տարի ընդունել է 13128 հայտ։ Սեպտեմբերին հանրապետության բուհերում լսարան է մտել 9700 ուսանող կամ դիմորդների 73.9%-ը, այսինքն մոտ 26.1%-ը չի հաղթահարել նվազագույն շեմը։ Երևանի պետական համալսարանում այս տարի թվերի էական տարբերություն կա։ 2020 թվականին, երբ որ ընդունվել էր ձևաչափ 1 քնությունով բու ընդունվել, համարսանը ունեցավ 4000-ից ավել դիմորդ։ Վերջին 5-6 տարիներին նման բան չէր եղել։ Միշտ աճում, նվազում, տատանվում էր։ Այստեղ կտրուկ աճ դիտարկվեց։ Այս տարի ահագին նվազեց։ Մոտավորապես 1000-ի տարբերություն եղավ։ Այսինքն երբեք նման տարբերությամբ դիմորդ երբեք չի եղել համարսանը։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում գրեթե բոլոր մասնագիտությունների գծով ընդունելությունը թերի է եղել։ Բուհ դիմաց 1339 դիմորդից երկու միասնական քննությամբ ընդունվել է 1082-ը, թափուր է մնացել 184 տեղ։ Այն դեպքում, երբ 2020-ին 1 քննությամբ բուհի ուսանող է դարձել 1207-ը։ Համալսարանի ընդունող հանձնաժողովի պատասխանատու քարտուղարը սա լավ ցուցանիշ է համարում, սակայն նշում՝ դեռ աշխատելու տեղ ունեն։ Մեկ բուհ, մեկ մասնագիտություն սկզբունքը կարծես թե եկավ փաստելու այն հանգամանքը, որ դիմորդների հիմնական մասը արդեն իսկ կողմնորոշված են գալիս։ Եվ դա եթե համադրելու լինենք նախորդ տարվա թվերի հետ, մենք կտեսնենք, որ օրինակ նախորդ տարվա համեմատ, օրինակ ֆինանսներում 111 պակաս դիմորդ ենք ունեցել, կառավարում 101, մարքեթինգում, շուկայագիտությունում 23, այն դեպքում, որ մնացած մասնագիտացումների գծով դիմորդների թիվ ավելացել է։ Մայր բուհում այս տարի 24 մասնագիտության 231 տեղ թափուր է մնացել, որից անվճար ընդամենը 1-ը։ Այս ուստարում կրթական ծրագրեր չեն փակվել։ Ավելացել են արհեստական բանականություն եւ երկակի նշանակության ֆիզիկա մասնագիտությունները։ Պետհամասարանի ընդունող հանձնաժողովի քարտուղարը, սակայն, ասում է, դա չի նշանակում, որ մյուս մասնագիտացումները վերանայելու կարիք չկա։ Մյուս տարվա 22 թվի հետ կապված մենք որևէ կրթական ծրագիր չենք փակել, բայց այդ ուղղությամբ մենք մտածում ենք, որ գնալով մենք խոշորացնենք եւ որոշակի կրթական ծրագրեր կամ կփակվեն կամ կմիացվեն այլ կրթական ծրագրերի, միացյալ ընդունելություն կլինի։ Գրիգոր Նազարյանի խոսքով քննությունների արդյունքները ցույց են տալիս, եթե անցած տարի նվազագույն 7.5 միավորով 31 հոգի է բուհ ընդունվել, ապա այս տարի ընդամենը 10-ը։ Տնտեսագիտական համալսարանում շատ մասնագիտություններ վերանայելու, աշխատաշուկայի հետ հստակեցնելու կարիք կա, ասում է Նազարյանն ու օրինակ բերում։ Զբոսաշրջություն մասնագիտացման համար կառավարությունը 50 տեղ է հատկացրել, այն դեպքում, երբ ընդամենը 1 դիմորդ է ընդունվել։ Փաստը, որ 1 դիմորդ ենք ունեցել, դա ինքը ահազանգ է։ Փաստորեն այս տարի այդ մասնագիտացումը որպես այդպիսին չի կայանալու մեր մոտ, որովհետև այդ 1 դիմորդն էլ ընդունվել է Եվրոպական համալսարաններից մեկը զուգահեռ եւ հրաժարվել է մեր մոտ ուսումը շարունակելուց։ Մայր բուհում այս տարի թեժ մրցակցություն է եղել 4 ֆակուլտետում։ Մասնավորապես ինֆորմատիկայի եւ կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետ դիմաց 343 դիմորդից ընդունվել է 237-ը։ 309 շրջանավարտ էլ ցանկացել է դառնալ իրավագետ, ընդունվել է 154-ը։ Միջազգային հարաբերություններում սովորել ցանկացող 204 դիմորդից էլ 135-ին է հաջողվել այդ ֆակուլտետի ուսանող դառնալ։ Լրագրողի մասնագիտության մասին երազող 102 շրջանավարտից էլ ժուրնալիստիկայի ֆակուլտետ է ընդունվել 69-ը։ Այսօր նույնիսկ միջինը, նամանավան միջինից ցածր մասնագետը այսօր տեղ չունի, որովհետև ցանկացած գործատուն ուզում է լավագույնին վերցնել, որպեսզի իր էֆեկտիվությունն էլ մեծ լինի։ Դրա համար այս ամեն ինչը ամփոփելով դիմորդը արդեն ձգտում է այնպիսի մասնագիտությամբ գնալ, որ ինքը նույնիսկ ուսանող տարիներին գործ գտնի իր համար, աշխատանքով ապահովի։ Ըստ ԳԹԿ-ի այս ուսումնական տարում ամենաշատ թափուր տեղեր մնացել են Հայաստանի ազգային ագրարային համալսարանում։ 19 բաժնում թափուր է մնացել 872 տեղ, ընդ որում 58-ը անվճար։ Օրինակ Պարենամթերքի տեխնոլոգիա բաժնում, որի համար հատկացվել է 137 վճարով և 23 անվճար տեղ, ընդունվել է ընդամենը 10 դիմորդ, 10 էլ անվճար, որից 8-ը մինչև 9 միավորով։ Թե բուհերի որ ֆակուլտետներում ինչ փոփոխություններ կլինեն, պարզ կլինի առաջիկայում։ Մյուս տարվա ընդունելության քննությունների համար համալսարանները սկսել են առաջարկներ ներկայացնել նախարարություն։ Հովհանես Վարդանյան, Հովհանես Քյոսեյան, Կիրակնորյա Լուրեր։